Գոհ եք ոստիկանության աշխատանքից։ Շատ գոհ ենք, ամեն օր մարդասպանություն ա, ամեն օր ջահելների գլուխ են ուտում, չափից ավելի գոհ ենք։ Մեր երկրում էլ ուրիշ բան չկա։ Էնքան զոհերը քիչ էին, հիմիկ է սրանք։ Ամեն օր, ամեն օր, բաց թողում ա իրանց աշխատանքի մեջ։ Ոչ մի բան չի։ Ոչ։ Ինչու՞։ Ոչ մի անգամ չեմ շփվել, դրա համար չեմ կարող ասել։ Վայ, առիթ չեմ ունեցել առնչվելու, չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել։ Առանձնապես չեմ շփվել, որ իմանամ։ Կամ ասեմ գոհ եմ, գոհ չեմ։ Որ վերջին շրջանում տեղի Չեմ, ոչ տեղյակ չեմ այդ վերջի դեպքերին։ Կներեք, բայց տեղյակ չեմ։ Ես աշխատում եմ ինչքան հնարավոր է հեռու մնալ տենց նորություններից։ Այդ իմ հոգեկանի վրա ազդում է ուժեղ։ Շատ, անչափ, անչափ։ Չգիտեմ, չեմ անում։ Դե բան չունեմ ասելու, մնացածը թող կարգավորեն, ոստիկանները ոչինչ, իրանց գործերն անում են գոնե թե։ Դե կարևորը, գիտեք, իմ կարծիքով այն չի, թե ինչ է կատարում, կարևորն է, թե կատարվածը ինչ պատասխանատվության է ենթարկվում, որովհետև ամեն տեղ սրիկաներ կան, մենք ոչ առաջինն ենք, ոչ վերջինը։ Այսինքն իշխանության հիմնական առավելությունն այն չի, թե ինչ է կատարում, թե այլ այն, թե դա ոնց է կանխվում։ Դուք երևի նկատում եք այս վերջի դեպքերը։ Դե հիմա մարդիկ որ չարացել են, դա էլ ինչ որտեղ պատճառաբանված է։ Ամեն դեպքում այսքան ստրեսներ տանելուց հետո ինչ որտեղ չարությունն ուզում են թափեն, ցավալի է, բայց փաստը դա է։ Ու իմ կարծիքով մենակ ոստիկանության խնդիրը չէ, էլի։ Շատ կառույցներ կան, որ դրա վրա պետք է աշխատեն ու չեն աշխատում։ Ոչ մի բանից էլ գոհ չեմ, ջանս։ Եթե մարդու խիղճը բան խաղաղ չի, ինչի՞ց գոհ լինես։ Մարդու ներսը պետք է խաղաղ լինի։ Եթե խաղաղ չի, ոստիկան կլինի, քաղաքապետ կլինի, վարչապետ կլինի, ով ուզում է թող լինի, ես կլինեմ, հոգեպես խաղաղ չեմ։ Ինչի՞ց եք դա կախված։ Իմ երկրի կարգ ու կանոնից։ Ոչ կարգ ունենք, ոչ կանոն ունենք։ Ով ոնց գիտի ապրում է, էլի։ Նյութապաշտության մեջ խեղդված են։ Հա՞։ Ոնց ասեմ, որ լավ լինի։ Ուրացել են ամեն ինչ, մոռացել են ամեն ինչ։ Բան չկա։ Բարձի թողի ապրում ենք։ Մեզ խաբելով ուզում ենք ցույց տանք պետություն ենք, պետականություն ենք։ Մեղքերի մեջ շաղախված ապրում ենք։ Հուսներս դրած արարչու վրա, թե ինչ կլինի, կամ են պետությունը ուժեղ է։ Մենք էլ տկար ենք, ստրուկ ենք։ Չունենք իմաստուն մարդիկ, չունենք շնորհալի մարդիկ։ Այդ ինչի՞ չենք մտածում այդ ուղղությամբ։ Չունենք գիտնական, հա՞։ Թե երկիր չենք ունեցել, որ սենց այդ անտերության մատնելով եկել է հասել այսքան երկիր, այսքան։ Չեմ կարող ուրախ լինեմ, ջանս։ Լավն էլ ա իմը, վատն էլ ա իմը։ Իմ ընտանիքն է։ Ինչի վրա ուրախանամ։ Բողոքներ չունեմ, Տեսնելով, թե վերջին շրջանում ինչ է կատարվում։ Դե, թե ինչ է կատարվում, երևի իրենք ավելի շատ ներսից գիտեն, քան մենք, բայց անձամբ ես Հա, հա։ Դե այդ սպանությունները միշտ էլ եղել են, ուղղակի հիմա երևի մի քիչ ավելի կտրուկ են լուսաբանվում, գուցե դա է խանգարում, բայց ընդհանրապես անձամբ ես դժգոհ չեմ, որովհետև հարցեր են եղել, երբ որ իրենք շատ արագ արձագանքել և հարցին լուծում են տվել։